Տանին վաճառեց 46 միլիոն դոլարով, սա բացարձակ ռեկորդ է, վաճառքի գինը գրեթե կրկնակի գերազանցում է ադամանդի նախնական արժեքը։ Աճուրդին ներկան եղել թանկարժեք զարդերի սիրահարներ ամբողջ աշխարհից, նրանց հետաքրքրությունը հազվագյուտ քարի հանդեպ պայմանավորված է հանգամանքով, որ վերջին կես դարի ընթացքում ադամանդը վաճառքի չէր հանվել։ Երջանիկ գնորդի անունը գաղտնի է։ Անգլիայի ապագա թագուհու անունն արդեն հայտնի է, իսկ աշխարհի ամենացանկալի փեսացուներից մեկն արդեն երևի թե անվերադարձ զբաղված։ Արքայազն Ուիլյամը նշանադրվել է իր սիրեցյալի հետ, որոշվել է նաև պսակադրության ամսաթիվը։ Արքայազնի սրտի տիրուհին արքայադուստր չէ, բայց բոլորը համոզված են, Քեյթը պատրաստ է գեղեցիկ ու սահուն մտնել բրիտանական բարձրաշխարհիկ հասարակություն։ Բուքինգհեմյան պալատի բնակիչների ընտանեկան գործերը միշտ էլ բոլորի ուշադրության կենտրոնում են, բայց այս դեպքը հատուկ է։ Արքայազնի ամուսնությունը պետական նշանակության իրադարձություն է, այն աստիճան, որ արձագանքել է նաև Բրիտանիայի վարչապետը։ Արքայազն Ուիլյամի հազարավոր գաղտնի և բացահայտ երկրպագուհիները ստիպված են հրաժեշտ տալ իրենց կապույտ երազանքին, թե մի օր կնվաճեն բրիտանական թագաժառանգի սիրտը։ Պարզվում է, որ այն արդեն վաղուց էր նվաճված մոտ 10 տարի առաջ, երբ Ուիլյամն ու Քեթրինը ընդունվեցին նույն համալսարանը։ Նրանք հասակակիցներ են և այս տարի տոնել են իրենց 28-ամյակը։ Նշանադրության մասին հրապարակային հայտարարությունը եղել է բավական զուսպ։ Աչքի զարնող միակ բանը երջանիկ հարսնացուի մատնեմատին շողշողացող մատանին էր։ Ամուսնության առաջարկանելիս Ուիլյամը հարսնացուհիներ նվիրել սիրելի մոր արքայադուստր Դիանայի մատանին, համոզված, որ թեկուզ այդպես մայրը մասնակից կլինի իր երջանկությանը։ Այլ մանրամասների մասին երիտասարդները չեն խոսել։ Միս Միդլթոնն այդպես էլ չի ասել, արքայազնն ծնկի եկած է առաջարկարել, թե ոչ, բայց ավելացրել է, որ ամեն ինչ շատ ռոմանտիկ է եղել։ Քեթրին Միդլթոնը ազնվական ծագում չունի, նրա ծնողները սկսել են որպես ավիակարգավար և ուղեկցորդուհի, հետագայում սեփական գործն են բացել և դարձել միլիոնատեր։ Բրիտանացիներն ուրախ են, որ արքայական գահի ժառանգորդը որոշել է ընտանիք կազմել։ Ուիլյամը մեծ համակրանք է վայելում։ Ամուսնության արարողության ստույգ օրը դեռ հայտնի չէ։ Ամենայն հավանականությամբ այն տեղի կունենա եկող գարնանը կամ ամռանը։ Բայց ձեռներեցներն արդեն եռանդուն աշխատանքի են անցել։ Ամբողջ երկրով մեկ թափ է հավաքում հուշանվերների արտադրությունը։ Թեման տարվա գլխավոր իրադարձությունն է արքայազն Ուիլյամի ամուսնությունը։ Նորապսակների դիմանկարներով առաջին նմուշներն արդեն պատրաստ են։ Լուսինե Կոշեցյան, Հայլուր։ Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականի նոր ռեկորդը FIFA-ի այսօր հրապարակած դասակարգման աղյուսակում մեր հավաքականը զբաղեցնում է 59-րդ տեղը։ Նախորդ ամսվա համեմատ մեր թիմը բարձրացել է 1 հորիզոնականով։ Հայաստանն ունի 517 միավոր, ինչը 3 միավորով ավելի է նախորդ ամսվա դասակարգման համեմատ։ Հայաստանի հետ Եվրոպայի առաջնության նույն ընտրական խմբում ընդգրկված Ռուսաստանը նահանջել է և 13-րդ տեղում է։ 2 աստիճան բարձրացել է Սլովակիան և զբաղեցնում է 18-րդ տեղը։ Իռլանդիան 32-րդն է, Մակեդոնիան նախորդ ամսվա համեմատ նահանջել է 6 աստիճանով և այժմ 76-րդն է։ Վարշավայում հանրությանն է ներկայացվել 2012 թվականի ֆուտբոլի Եվրոպայի առաջնության թալիսմանը։ Երկվորյակ եղբայրներից մեկը լեհ է, մյուսը ուկրաինացի։ Լեհ ֆուտբոլիստը կրում է 20 համարի մարզաշապիկը, ուկրաինացու մարզաշապիկի համարը 12-ն է։ Նրանք երկուսն էլ բարձրակարգ ֆուտբոլիստ են, սակայն առայժմ անուն չունեն։ Եվրո 2012-ի թալիսմաններին SMS քվեարկությամբ կանվանակոչեն լեհ և ուկրաինացի երեխաները։ Մասնագետների կարծիքով լավագույն տարբերակը Սլավեկն ու Սլավկոն է։ Քվեարկության արդյունքը հայտնի կդառնա դեկտեմբերի 4-ին։ Հիշեցնեմ, որ Եվրո 2012-ը կկայանա Լեհաստանի և Ուկրաինայի 4-ական քաղաքներում։ Խաղերը կընդունեն Վարշավան, Վրոցլավը, Գդանսկը, Պոզնանը, Կիևը, Լվովը, Դոնեցկը, Խարկովը։ Եվրո 2012-ի թալիսմանները առաջնության ընթացքում կայցելեն բոլոր 8 քաղաքները։ Հաճելի երեկո է, մաղթում մնացեք առաջինի հետ։